Senti, immagini me un mekel. Acho que se Սիրուն բաները ինձ համար թողել։ Բուջուրին շոր։ Բայց չէի սպասում։ Դե կերա մի օր։ Լույսը վառացել։ Ես դեռ մտենք ան մոթա։ Վայ բետո։ Սիրուն բաները ինձ գրել։ Սենք մաշմելոյն։ Բաժակ դիամա վարդը վերջ այ շոկոլադ ես ասում շոկոլադ սպորտել են չեմ կոֆե խմել Հետ նկատեք էլ ես սրտիկը ոնց է կտրատել։ Ընդեղ ես թղթեր ունեմ, ես թղթերից վերցրել է սրտիկը կտրել։ Ես սուրճ եմ դրել խմեմ։ Մի հատ շոկոլադ եմ վերցրել սեղանից։ Ապսես ես գալիս է քանդեմ բետայի գլուխ գործած է։ Գիտեք, ուզում եմ մի բան խոսեմ, որ գուցե շատերը ասեն Վիոնետին շնվերներ կամ չգիտեմ, իմ համար եթե մի հատ ես մի հատ շոկոլադներ լիներ, կողքին ինչ-որ մի ասենց բացի գրված լիներ կամ այդ թղթի վրա անգամ այդ իմ համար մեծ բան է իրականում ես շատ եմ գնահատում իրա այս քայլը ու շատ-շատ շնորհակալ եմ մեր կյանքում կկան օրեր եւ որ ավելի մեծ նվերներ կլինի ու բացի է թե եթե ես ինչ-որ մի բան ունենամ այս պահին ունենամ կունենամ բայց ես գիտակցում եմ են որ այս պահին առաջնային ծախսեր կան մեր ընտանիքում ու ես իսրանել չէի սպասում քանի որ ես գիտեի որ Ես պահին կարևորը մեր տունը սարքելն է, հա, տենց ավելի կարևոր ծախսերա ու տենց բայց դե իմ ամուսինը որոշեց, որ ինձ անակնկալ անի, իրոք ես չէի սպասում, շատ ուրախ եմ փակ տիրոջը, իմ ամուսնու համար ու ինքան հաճելի է այս քանի օրը ամուսինս ինձ պատմում է, որ արհեստանացի միշտ մեկի հետ խնդիր է առաջացել, ընտանեկան խնդիր ու կողքից ինչ-որ մեկը, որ ասել էր վետոյն էր օրինակ բերել, որ այստեղ արհեստանացում օրինակ միակ օրինակ է լին, հա, տենց ոնց էր վետոյի ընտանիքն է ու մենք պետք է իրանից իր օրինակ վերցնենք, տենց ու նշել էին ոչ խմում է, ոչ ծխում է, իր կնոջը սիրում է, հարգում է եւ այլն եւ այլն տեսնում են, մարդիկ տեսնում են այդ ամեն ինչը ու փառք եմ տալիս Աստծուն իրականում, որ այդպես է ու իրոքից այդպես էլ կա մեր ընտանիքում երբեք օրինակ ասենք չի եղա սենց ինչ-որ կռիվներ, որ ես ու բետոն նեղանանք իրարից, իրար հետ չխոսենք ընդհակառակը։ Եվ ոչ որ մի հատ խնդիր առաջանում կամ ինչ որ մի հատ հարց իմ դուր չի գալ, իրա դուր չի գալ, մենք նստում ենք, զրուցում ենք ու ընդհանուր համաձայնության ենք գալի, այդպես։ Ու դա է իմ խորհուրդը ձեզ, առաջինը, որ եթե ուզում եք, հա, տենց ընտանիքում այդ խաղաղությունը լինի, չգիտեմ, համերաշխություն է լինի, ձեր ձայնը երբեք թող դուրս չգա, հա, ձեր բարձրանա ձեր սենյակի պատերից են կոմանավան, եթե մենակ չեք ապրում, ծնողների հետ եք ապրում կամ երեխաների հետ եք ապրում, ու երեխաները դա ամեն ինչը տեսնում են ու օրինակ են վերցնում, հետագայում էլ իրանք էլ այդ տեսնելու են ձեր օրինակ ու ձեր օրինակով են ապրելու, ու
փորձեք լուծեք այդ ամեն ինչը սենյակում, մի թողեք, դուրս եկեք սենյակից, փախեք, սկսեք կռվելը, որ ընտանիքի մնացած անդամները տեսնեն եւ այլն, այլ ընդհանուր խոսեք, իրար հետ զրուցեք, իրար հետ քննարկեք, ինչնա որ քո դուրը չեկավ, կամ լսի ամուսնուդ, կամ կնոջը, դե եթե տղամարդիկ լսում են հիմա, թե ինչն էր, որ իրա դուրը չեկավ, քանի որ դուք մեկը մյուսին ունեք, դուք ձեր ծնողները իրանք իրանց կյանք արդեն իսկ ապրել են, այդ առանձին ընտանիք են, հա, ես ու իմ ամուսինը մեկս մյուսին ունենք, ու կարևորը երկուսից համար մենք ենք, ու կողքից եթե անգամ էլ լսեն, գուցե չօգնեն, հետո ինչ, լսելու են, հետո ինչ-որ գնալու են սրան են ասելու, նրան են ասելու, կամ չգիտեմ, բամբասանքա գնալու, հարևանները գուցե ձեր ձայնը լսեն, բամ, ինչի օրինակ ասենք, վաղը չէ մյուս օրը դուք կբարիշեք, հետո այդ բամբասանքները բան կլինեն, տենց կմնան, հա, տենց կարևորը իրար հետ զրուցելն է ամեն ինչում, պարտադիր չի, որ նեղացած լինեք, կռվեք, որ իրար հետ նստեք, զրուցեք։ Իմ ամուսինը գալիս է, որ տան այդ մեխից բռնած մինչև չգիտեմ է շուռուփից, չգիտեմ այդ շինարարական նյութերից է սկսած իմ հետ խոսում ազրույցում, ասում ես չեմ հասկանում, ուղի ես իմ հետ ազրույցում, եթե տենում ես լավնա, ասում է չի ասում, ես ուզում եմ, որ դու էլ իմանաս, որ ես ես եմ ուզում, ուզում եմ քո կարծիքը լսեմ, ասում ես չեմ կարա կարծիք ասեմ, ես այդ ամեն ինչից տեղյակ չեմ, ու նույնը ես, ես օրինակ ասենք հերնագործության մեջ, կամ չգիտեմ իմ դասերի մեջ, ինչ-որ մի բան ես իրա հետ քննարկում եմ, ու դա իրան դուր է գալի, որ ես իրա հետ նստում եմ ու իմ գործերից եմ խոսում, մենք իրա հետ զրուցում ենք, դա շատ կարևոր է, այնպես որ զրուցեք, մի հեռացեք իրարից, տենց նստեք, զրուցեք, դուրս եկեք այգի, նստեք, զրուցեք, ձեր ծրագրերից զրուցեք, ձեր չգիտեմ առօրյա գործերից, ձեր ցանկություններից, ինչ կուզենաք, ձեր ամուսին ինչ կուզենա, լսելու ունակություն ունեցեք, մեկը մյուսին լսելու, հարգելու այն կարծիքը, որ ունի, ու եկեք այն ընդհանուր համաձայնության, եթե խնդիր կա, պլանների մեջ էլ, հա, տենց ծրագրերի մեջ էլ եկեք այն ընդհանուր համաձայնության, այդպես, ինձ շատ են ասում, որն է ձեր գաղտնիքը, դա է լսել մեկը մյուսին, զրուցել, քննարկել, այդքանը, ու ես ուզում եմ ցանկանամ, որպեսզի ձեր կյանքի յուրաքանչյուր օրը տոն լինի, սիրո տոն լինի, այլ ոչ թե հիմնվենք սենց ես, սպասենք ամսաթվերի, հա, հատուկ ինչ-որ ամսաթվերի, որպեսզի մեկը մյուսին հաճելի անենք, ինչ-որ նվիրենք, կամ չգիտեմ, գեղեցիկ խոսքեր ասենք մեկը մյուսին, բացիկներ նվիրենք, ու ես ուզում եմ, որ մենք մեկս մյուսի հանդեպ սիրով լցված լինենք, մեր հայազգը մեկս մյուսի հանդեպ սիրով լցված լինի, օրհնի յուրաքանչյուրին ու օրհնված լինի, հա, հիմա չարություն աշխարհում շատ շատ է, ու կուզենամ, որ սերը ավելի շատ առատ լինի, ավելի շատ լինի, չգիտեմ, ու այս տոները անցողիկ են, այս տոները սենց հեթանոսական տոներ են, որ հա ինչ-որ սենց եկավ մի օր անցավ գնաց, բայց մենք ամեն օր արթնանում ենք, ու ուզում եմ, որ յուրաքանչյուրդ ամեն օր արթնանալուց սիրով երջանիկ արթնանակ, ցանկանում եմ ձեզ ամենամենան, լիքը սեր եմ ցանկանում, օրհնված եղեք, կհանդիպենք մեր հատվածում, առայժմ։ Նայեք ինչ պրոցես ընթանում, պատվերս շատ զգուշ պետք է լիներ, սպիտակ երանգներով, սպիտակ բաց երանգների, տենց պատվերը, ու անընդհատ լվացվում եմ շխովորդ, ես տենց եմ, ընդհանրապես ես
անընդհատ եմ լվացվում իմ ձեռքերը, ես ամ երևի 5 րոպեն մեկ լվանում եմ, ես չեմ սիրում ընդհանրապես կրեմներ օգտագործել, որ այն զգացողությունը, որ իմ ձեռքին կրեմ կա, չեմ կարողանում։ Չգիտեմ ինչ կրեմ պետք է լինի, որ ընդհանրապես չզգամ, բայց մեկը էլի լվանում եմ, որ այդ կրեմը չլինի ինչ-որ ուտելիք պատրաստելու բանի համար, չի ստացվում ձեռնոցներ առնեմ, բան դրա համար այդ անընդհատ ես լվանում եմ ձեռները, ու իրենք միշտ չոր են, ու այստեղ էլ, հա, մանավանդ որ սպիտակ թելի հետ եմ աշխատում, անընդհատ ես լվացվում եմ, այդ յուղայնությունը կամ ձեռների քրտնածությունը, բան որ չմնա խաղալիքի, մանավանդ սպիտակ թելի վրա, բաց երանգների թելի վրա, ու դնում եմ, թելեֆանի մեջ եմ դնում կամ ծածկում եմ, ինչ-որ մի բանով ծածկում եմ, որ փոշի չնստի վրեն։ Հիմա այսի պատվերը սկսել եմ, վերջացնեմ, մի հատ թելա պակաս, այս շաբաթ կգնեմ ու արդեն կուղարկեմ պատվերը, պատվիրատուին, հուսով եմ կհավանի, դե իհարկե ձեզ էլ ցույց կտամ։ Ես այստեղ հավաքեցի, մնացել է բացիկները և բաժակը, եկը լվանեմ ու կօգտագործեմ։ Կասենյակ, որ խոսեմ ձեզ հետ, ինչ ուզում ասեի, ուզում եմ ասեի, որ իրականում մենք չենք նշում Վալենտինի տոնը, ուղղակի համոզինս որոշել էր ինձ անակնկալ մատուցել, ես էլ ուրախացա, իմ ամուսինը կարա անընդհատ ինձ անակնկալներ մատուցի, մենք ես օրվա վրա չենք հիմնվում, ու նույնն էլ ես իրան, ինքը կարա գործից գա, ինչ-որ մի հատ շոկոլադ իր ձեռքին կամ ինչ-որ մի հատ մի քաղցրավենիկ իր ձեռքին։ Ուզում եմ նաև ասել, որ ինչ եմ մտածում այս տոների հետ կապված, այս օրերին, որ Հայաստանում նշվում է ընդհանրապես տրանդեսի հետ վերաբերվա, կրակի վրա թռչելու համար, աղի բլիթ ուտելը, Սուրբ Սարգիսը, Վալենտինը եւ այլն, ես ամեն ինչը նույն հիմքով առաջացած տոներ են, ես ամենայն համարձակությամբ կարող եմ ասել, որ դրանք հեթանոսական տոներ են, հեթանոսական տոները վերաբերվել են ընկած հրեշտակներին, որոնք անվանել են աստվածներ, այն ժամանակ հեթանոս աստվածներին, որոնք ընկած հրեշտակներ են եղել, ովքեր Սատանայի հետ ընկան երկրից, Սատանան ինքը հրեշտակ աղել, ու բայց գիտենք, որ ինքը ընկավ, այսինքն ընկած հրեշտակ ինքը, ու այս ամեն ինչը իրանից ներկայացնում է դիվային, դրա համար ինչ կան հնարավոր է հեռու մնացեք, հա, ես գիտեմ, որ հայկական եկեղեցին, առաքելական եկեղեցին նշում այս տոները, դարձրել է քրիստոնեական, բայց այս ամեն ինչի մասին գրված է, որ դրանք Տերը չի հավանում, եւ որ մենք այս ամեն ինչը նշում ենք, թրջում ենք մեր երեխաներին, անց ենք կացնում, մենք կենթանի աստծուն թողած թրջում ենք, զույգերը թրջում ենք կրակի վրայով, որպեսի պտղաբեր լինեն, ես ուղղակի ուզում եմ հայ առաքելական եկեղեցուն ասել, օրինակ ասենք, դուք ի՞նչ եք մտածում, հա, նման ձև աստծուն թողած, մի հատ նստեք, ուղղակի խորը մտածեք, հա, կրակնա մեզ պտղաբեր դարձնելու, ընդհակառակը Աստվածաշնչում ասում է, որ չլինի մեկը, որ ձեզանից մեկը չլինի, որ ձեր երեխաներին անցակացնում, հա, կրակի վրայով, գուցե ասեք, դրանք այլ ծեսեր են եւ այլն եւ այլն, Աստված ինչ ասել է, այդպես էլ ասել է, կամ աղի բլիթ ուտելուն, դա նույնպես Աստվածաշնչում գրված է, որ ես կքթնեմ, հա, որ չեմ ուզում ինձանից բառեր ասեմ, ես կքթնեմ խոսքը ու այստեղ կդնեմ երկուսն էլ, երկու հատվածն էլ, կրակի եւ այդ աղի բլիթ ուտելուն պահը, որ դրանք հեթանոսական տոներ են, դրանք դիվային տոներ են,
մեր հայկական եկեղեցին պետք է մաքրվի այն ամենասկզբնական եւ որ մեր հավատքը եկավ Հայաստան մտավ, հա, եւ 401 թվականին ովքեր որ բերեցին չարչարվեցին, հա, Գրիգոր Լուսավորիչը չարչարվեցին, Գայանեն, Հռիփսիմեն, ու միջոցով եկավ այդ ամեն ինչը, առաքյալների միջոցով եկավ մեր, դրա համար է կոչվում առաքելական եկեղեցի, առաքյալների միջոցով այդ ամեն ինչը Հայաստան, ու այն ժամանակ եղել է մաքուր հավատք, չի եղել սենց ծեսեր, այս ամեն ինչը հեթանոսական սովորություններից են, ավանդույթներից են, ու մենք ավանդույթները հիմա բարձր ենք դասում մեր հավատքից. Հիսուս չի ասել գնացեք, ես ինչ եկեղեցուն, հետևեք են ինչ եկեղեցին, ա ճիշտ են ինչ եկեղեցին, ես ինչ ուղղությունն ա ճիշտ, ասել է եկեք ինձ հետևեք, ես ոչ մի ուղղացության չեմ պատկանում, ես Աստվածը, իմ Աստվածը շունչն եմ կարդում եւ հետեւում եմ Հիսուսին, Աստուն, Հայր, Որդին եւ Սուրբ Հոգուն։ Վերջ։ Իմ քահանան Հիսուսն է։ Իմ ամենագլխավոր, ես իհարկե ունեմ մարդիկ, ովքեր ինձ իմ հարցերին պատասխանում են, հա, ունեմ ավակներ, ումից ես սնվում եմ, բայց իմ քահանան, ամենագլխավոր քահանան Հիսուսն է, ես իրան եմ հետևում։ Յուրաքանչյուրս մարդ ենք, եթե ինչ-որ մեկը գա ինձ նենց մի բան ասի, որ ես հասկան, որ դա Աստծո չեմ ստացել, ես ամենայն հարգանքով կասեմ, գիտեք ինչ, ես նման բան չեմ զգացել Աստծոց, դա իմ հայտնություն, ես չեմ զգում, որ դա իմն է, մի խոսքով դա ուրիշ թեմա է, բայց գուցե շատերը գտնվեն ասեն աղանդավոր ես եւ այլն եւ այլն, իմ համար մեկ է, Հիսուսին էլ էին աղանդավոր ասում իր ժամանակին, իր առաքյալներին էլ էին աղանդավոր ասում, ու ես դեմ չեմ, իմ համար մեկ է, կարևոր թե Աստված ինչ է մտածում իմ մասին, ու ասում են թե ձեր պատճառով ամեր հայրենիքը վիճակի ինձ հեթանոսական տոնելով, ձեսերին մասնակցելով, աղի բլիթներ ուտելով, չգիտեմ ինչ-որ գուշակությունների գնալով, դուք ասում եք, որ մենք քրիստոնյա երկիր ենք գնում, աստղագուշակ եք ամեն օր կարդում, բաժակ եք, սուրճի բաժակ եք նայում, աստվածաշունչ մի անգամ բացած չկան, հայր մերը կծկտուր իմանալով, կամ չգիտեմ, մենակ իրակի օրեր ինչ-որ ռիտուալների ծեսերին մասնակցելու, որ անգամ չենք էլ հասկանում, թե ինչ է աղոթում քահանան, դա չի հավատքը, հավատքը դա հարաբերությունը Հայր, Որդու եւ Սուրբ Հոգու հետ, եւ որ դու կարող ես կարդաս Աստվածաշունչը ու աղոթես, Հիսուսը ասեց, որ այստեղ տաճարից ավելին կա, ավելի մեծը կա, ինքը իրանի նկատի ունենալով, մենք դարձրել ենք կառույցը պաշտամունքի առարկա, մենք դարձրել ենք պատկերները պաշտամունքի առարկա, առանց իմանալու, առանց կարդալու, ուրիշի ասածով գնում ենք ուրիշների հետևից, դուք ինքներդ բացեք ու կարդացեք Աստվածաշունչը, եւ այնտեղ ամեն ինչ գրված է, ամեն ինչ գրված է, հա, ու մի բան էլ, որ ձեր պատճառով է մեր երկիր, մեր զինվորները մահացան, դուք հեռացել եք հավատքից, մեր առաքելական եկեղեցուց հեռացել եք, ու չգիտեն էլ տարբերությունը ո՞րն է, առաքելական եկեղեցու եւ այն մնացած ուղությունների, չնայած ես էլ եմ ասում, ես ոչ մի ուղղության չեմ պատկանում, ու մեր այս հեթանոսական տոների ծեսերի, որ մտել է անգամ եկեղեցու մեջ, դա է պատճառը, որ մեր երկրի վրա դիվային ինչ-որ ուժեր են հարձակվում, մեզ զինվորներ ենք կորցնում, հայրենիք ենք կորցնում, այսքան տենց
շուրջ բաներ է մեր կյանքում կատան, քրիստոնյա լինելով Աստուն մի կողմ է դրել, Աստուն հանել ենք եկեղեցուց ու պաշտում ենք ինչ-որ ատրիբուտների, խաչ ենք պաշում, մենք խաչին, ոնց ուզում եք հասկացեք, մենք խաչ չենք պաշտում, մենք խաչյալին ենք պաշտում, ով որ խաչվեց այդ խաչի վրա, մենք խաչ չպետք է պաչենք, այլ Հիսուսին երկրպագենք, իրան պաշտենք, իրա մոտ գնանք, իրան աղոթենք, ինքն ա մեր Աստվածը, իրա միջոցովը, որ մենք այսօր փրկություն ունենք, բացենք, խնդրենք, որ բացի ճշմարտությունը, այսօր դիվային տոները լցրել ենք մեր եկեղեցի, մեր կյանք, դիվային ռիտուալները, ավանդույթները լցրել ենք մեր կյանք, մեր հայրենիք, ու պղծում ենք ու հավատացյալ մարդկանց էլ ասում են, դուք եք մեղավոր, լուրջ, ես օրնում եմ յուրաքանչյուրին, աղոթում եմ, որպեսզի տերը կպնի յուրաքանչյուրից, գիտեմ, որ շատ տերը գուցե լքեն իմ ալիքը, ես ամենիչից հետո, բայց ես կարևորը ասացի, դուք լսեցիք, և ես գիտեմ, որ վաղը չեմ այսօրը, Աստված ինձանից չի պահանջի, որ ես այսքան լսարան ունեմ ու բառ անգամ չասացի ես տոների վերաբերյալ, որ ես տոները դիվային են, դիվային հեթանոսական տոներ են, ընկած հրեշտակներին պաշտում է, պաշտելու արարողություն, այդ հեթանոսական Աստվածները դրանք ընկած հրեշտակներ են եղել, որոնք Աստծո տեղ են իրանց դրել և մարդիկ պաշտել են իրանց, դրանց նվիրված տոներ ենք մենք եկեղեցի մտցրել, ու մենք պաշտում ենք դևին, մենք պաշտում ենք սատանային եկեղեցում, առաքելական եկեղեցում, ստափեք ժողովուրդ, մոտեցեք Աստծուն, Սալմոն անհանգիստ է ուզում մտնի սենյակ, եկեք կարդանք Աստվածաշունչ, ու այնտեղ ամեն ինչ գրված, ամեն ինչ ասում է, Աստծուն խնդրեք, եթե չեք կարող կարդալ Աստվածաշունչը, խնդրեք Տիրոջը, որպեսզի ձեզ իմաստություն տա, առաջնորդի, ուղղորդի, այնտեղ ամեն ինչ գրված է, Աստված Աստվածաշնչի միջոցով ամեն ինչ կպատմի ձեզ, կասի, կբացատրի, միակ ցանկությունս դա է, Աստված օրհնի ձեզ շատ, սիրում եմ, գրկում եմ, չգիտեմ, երազում եմ, որ մի օր մեր Հայաստանը նորից լինի ու հիշի իր առաջին սերը, առաջին սերը և որ առաքյալները հավատքը բերեցին Հայաստան, այդ առաջի սերը հիշի, և որ չկային ոչ մի հեթանոսական տոներ, ոչ մի գրակով թրչել, ձուն երկել, ոչ մի, չգիտեմ, աղի բլուտ ուտել, և այլն, և այլն, օրնված եղեք։